Ոչ միայն մեր սահմաններն են անպաշտպան, այլ նաև մեր ազգային մշակույթը այսօր։ Դե հա, որ մտածում ես, ասենք հա մենք տարածքներ ենք կորցրել, բայց օրինակ մի մեծ տարածք կորցրեցինք իրենց ազգային բանով, հատկություններով, օրինակ Արցախյան այդ աշխարհը ունի իր ձեռագիրը, Շիրակը ունի իր ձեռագիրը, Լոռին իր ձեռագիրը, ամեն ժողովրդական երաժշտական առումով եմ ասում, բայց օրինակ հիմա մենք ման եկանք չկտանք որևէ մի բան, որ արցախյան երգերը երբեք, պատկերացնում եք, այդ տարիներին էլ, որ 30 տարին որ Արցախը ինքնուրույն այդպես եղել է, հատուկ լուրջ մշակումներ չեն արվել։ Հիմա կորցնելուց հետո ճիշտ է արեցինք, բայց դե դա Արցախի նախարարության գործն էր։ Ժողգործիքների մեծ կազմով գործիքավորումներ են արել եւ QR կոդով այդպես Նարեկի հովանավորությամբ Նարեկը այդ մարդկանցից մեկն է, որին դուք հիմա ուզում եք փնտրել գտնել ու չեք կարողանում անուն ասել, ես կարող եմ այդ մարդու անունը ասել եւ շատ բարձր ասել այդ մարդու անունը։ Մի մարդ, որը տարօրինակ է իմ համար։ Մի մարդ, որը ապրելով դրսում, ունենալով ամեն ինչ, գալիս է, ստեղծում է Հայաստանում Նարեկացի արվեստի միություն։